Վանդական հաշվետվությունը հեռուստաֆուտբոլ պլյուսի աչքերով։ Շտապ եմ նկատել, որ աշխարհի առաջնության համապատկերում մեր երկրի առաջնության ընդգծված առաջատարների Փյունիկի եւ Բանանցի մրցավեճը եւ դիտարժան էր, եւ գոլառատ, եւ գրավիչ։ Երբ 17-րդ րոպեին գործող չեմպիոն Փյունիկի ֆուտբոլիստների կազմակերպած բազմակայլ կոմբինացիայի արդյունքում Բանանցը հայտնվեց հաշվի մեջ հետապնդողի դերում, մի պահ թվաց, թե չեմպիոնը հեշտ հաղթանակ կտոնի գլխավոր մրցակցի նկատմամբ։ Առավել ևս, որ Միրան Մանասյանի խփած գոլից 5 րոպե անց փյունիկցիները կարող էին եւ կրկնապատկել հաշիվը։ Խնդրեմ, գրոհում է Փյունիկը եւ Դավիթ Մանոյանի հեռահար հարվածի պահին անսպասելիորեն սայթաքում է Բանանցի դարպասապահ Ստեփան Ղազարյանը, բայց Բանանցին օգնության ձեռք է մեկնում դարպասաձողը։ Աստիճանաբար հավասարեցնելով խաղը առաջին խաղակեսի միջնամասից, Բանանցն արդեն ինքը սկսեց լրջորեն անհանգստացնել Փյունիկի պաշտպաններին ու դարպասապահին եւ 28-րդ րոպեին անկյունայինի իրացումից հետո Դուբալան գլխի արվածով խփեց պատասխան գնդակը 1-1։ Ցավոք, լավագույն ռմբարկուների ցուցակ գլխավորող Սևամորտ այս հարձակվողը վնասված ստացավ հենց գոլ խփելու պահին եւ անմիջապես փոխարինվեց, ինչից բնականաբար թուլացավ Բանանցի գրոհային թափը։ Սակայն հակառակ սպասվածի բանանցեցիները շարունակեցին իրենց կամքը թելադրել մրցակցին եւ 34-րդ րոպեին տուգանային իրացումից հետո Սարգիս Կարապետյանի փոխանցումը նպատակին հասցրեց Արարատ Առաքելյանը, ում գլխով կատարած հարվածը թվում էր անկասելի էր։ Այդպես Բանանցը առաջ անցավ հաշվի մեջ իր համար անհաջող դասավորված խաղասկզբից հետո։ Չթուլացնելով գրոհների թափը, բանանցեցիները շարունակում էին նոր հաջողության ուղիներ փնտրել եւ միանգամայն տրամաբանական էր, որ 40-րդ րոպեին անճանաչելի դարձած փյունիկցիները բաց թողեցին նաեւ երրորդ գնդակը։ Բազմակայլ կոմբինացիանի վերջո արդյունավետ եզրափակեց Օրտեգան, հաշիվ դարձնելով 3-1։ Սա արդեն լուրջ հայտ էր, թեև առջևում դեռ մի ամբողջ խաղակես կար։ Հանգստից հետո երկու գնդակի առավելություն ունեցող Բանանցը փորձեց խաղալ հաշիվը պահպանելու ձգտումով եւ անկեղծ ասած կարող էր եւ պատժվել դրա համար, եթե իհարկե դիպուկությունը խաղային մի շարք դրվագներում չդավաճաներ փյունիկցիներին։ 60-րդ րոպեին չեմպիոնի գրոհները մի կերպի հետ մղող Բանանցը այնուամենայնիվ գոլ ընդունեց սեփական դարպասը։ Հաշվի տարբերությունը կրճատեց Մարկոսը եւ պայքարը բորբոքվեց նոր ուժով։ Հանդիպման գլխավոր մրցավար Վահան Մինասյանը ստիպողաբար սկսեց հաճախակի միջամտել խաղին, փորձելով բորբոքվող կրքերը հանդարտեցնել դեղին քարտերի միջոցով։ Այնպիսի տպավորություններ, թե կողմերի բոլոր ֆուտբոլիստները հաշտեցնողի դերում էին, իսկ արդյունքում հաճախակի էին մրցակիցների այսպիսի կուտակումները խաղադաշտում եւ պայքարի դադարեցման պահերը։ Նման միջադեպերը շարունակվեցին ամբողջ հանդիպման ընթացքում, ավելորդ լարվածություն ստեղծելով թե խաղադաշտում, թե տրիբունաներում եւ թե պահեստայինների նստարանին։ Խնդրեմ, գրոհում է Փյունիկը եւ Տուգանային հրապարակ ներխուժող Դավիթ Մանոյանի հետ ջենտլմենաբար չեն վարվում Բանանցի պաշտպանները։ Վահան Մինասյանը սկզբում ցույց է տալիս 11 մետրանոցի նշակետը, բայց հետո փոխում է որոշումը եւ սկսվում են ֆուտբոլիստների կուտակումներն ու վեճերը մրցավարի ճիշտ ու սխալ որոշումների առիթով։ Սա անշուշտ նյարդայնացնում էր երկրպագուներին, ովքեր աշխարհի առաջնության հանդիպումը թողել եւ եկել էին դիտելու մեր երկու առաջատարների մրցավեճը։ Այս ամենը պատճառ դարձան ավելորդ ու անցանկալի ասեկոսեների այսօր մեր ֆուտբոլում տիրող իրավիճակի մասին։ Տեղեկացնեմ նաեւ, որ մրցավարը նման պայմաններում 3 կարմիր քարտ ցույց տվեց Բանանցին, երկուսը ֆուտբոլիստների Վալտեր Պողոսյանին ու Էդուարդ Կակոսյանին, եւ մեկը գլխավոր մարզիչ Կուզմանովսկուն։ Բացի այդ, կողմերի 8 ֆուտբոլիստներ ստացան դեղին քարտեր։ Ինչևէ, խաղը փրկելու Փյունիկի վերջին հույսը մարեց հանդիպման ավարտից քիչ առաջ, երբ Կարլեն Մկրտչյանի հեռար հարվածից հետո գնդակի ճանապարհը փակեց Բանանցի դարպասաձողը։ 3-2 Բանանցի օգտին եւ թիմը միանձնյա է գլխավորում մրցաշարային աղյուսակը։ Հանդիպման առաջին կեսում մեծ առավելություններ մի կան, որը նախորդ տուրում ջախջախելով Շիրակին անշուշտ փորձում էր զարգացնել հաջողությունը եւ ավելացնել միավորների պաշարը։ Իրենց խաղային ու տարածքային առավելությունը միկացիները նյութականացրին 35-րդ րոպեին, երբ անհատական լավ վարպետությամբ իրականացրած իր անցումը արդյունավետ եզրափակեց Բոտի Դեմելը, բացելով հաշիվը։ Հանգստից հետո արդեն առավել ակտիվ էին գործում դաշտի տերերը, կապանցի ֆուտբոլիստները եւ տրամաբանական էր, որ հենց նրանք հասան հաջողության 66-րդ րոպեին։ Երբ թվում էր գրոհն արդեն մարել է, գնդակը հայտնվեց Սերգեյ Էրզրումյանի մոտ, ում անակնկալ հարվածը միանգամայն անակնկալ էր նաեւ Միկայի դարպասապահ Սոսո Գրիշիկաշվիլու համար։ Ոգևորված հաջողությունից Կանզասարը շարունակում է ճնշում գործադրել հյուրերի դարպասին եւ 5 րոպե անց նոր գոլ է հեղինակում Արտակ Օսյանը, բայց գլխավոր մրցավար Կամո Մարտեսյանը գոլը չարձանագրեց, գտնելով, որ Արտակը խաղից դուրս վիճակում էր։ Գրանցված ոչ հոգին 1-1 հաշիվը։ Տվյալ դեպքում կարծում եմ ձեռքբերում էր Կանզասարի համար, քանի որ անցնող յուրաքանչյուր տուրը Միկային ավելի է հեռացնում բարձր տեղերի համար պայքարից։
Ճիշտ է, մասնագետները ինչ որտեղ նոր անակնկալ էին սպասում վերջին տուրերում միավորներ վաստակող կիլիկիացիներից, բայց այս անգամ չստացվեց եւ Ուլիսը հերթական 3 միավորը գրանցեց իր օգտին։ Առաջին կես ժամից հետո հաշիվը չէր բացվել եւ դժվար է ասել, թե ինչպիսի ելք կունենար խաղը, եթե մրցակցին չօգնեին իրենք դաշտի տերերը։ 35-րդ րոպեին գնդակի անհաջող ետ փոխանցումը գրոհի լավ շանս տվեց Ուլիսին եւ Գագա Թբիլաշվիլին առաջ նետվելով մտավ տուգանային հրապարակ եւ ասես սկուտերի վրա գնդակը մատուցեց Նորայ Սահակյանին։ Այդպես հաշիվ բացվեց եւ Ուլիսը հետո խաղաց ավելի վստահ ու արդյունավետ։ Առաջին խաղակեսի մարող վայրկյաններին գերազանց փոխանցում ստանալով խաղանկերոջից Գյորգի Կրասովսկին մտավ տուգանային հրապարակ եւ առանց բարդությունների խոցեց Արմեն Խաչատրյանի պաշտպանած դարպասը, կրկնապատկելով Ուլիսի առավելությունը 2-0։ Հանգստից հետո 68-րդ րոպեին դաշտի տերերը եզրից գնդակ մտցնելով խաղի մեջ լավ գրոհ կազմակերպեցին, որի ավարտական փուլում մրցակցի տուգանային հրապարակ ներխուժող Տիգրան Գրիգորյանի առաջխաղացումը կասեցվեց կանոնների խախտումով եւ մրցավար Արման Ամիրխանյանը առանց վարանելու նշանակեց 11 մետրանոց։ Գնդակին մոտեցավ Սարգիս Մովսիսյանը եւ հարվածեց։ Հարվածը թույլ էր եւ ուղիղ դարպասապահ Մալկովի վրա, այնպես որ Վլադիմիրը առանց դժվարության որսաց գնդակը։ Խաղավարտից 3 րոպե առաջ Դավիթ Գրիգորյանի լավ փոխանցումը գլխի արդյունավետ հարվածով եզրափակեց Ուլիսի վրաց լեգիոնական Շոթա Ջիկյան եւ հաշիվ դարձավ 3-0։ Իսկ մրցավարի ավելացրած ժամանակում բավական հեռու տարածությունից տուգանային հարվածով Տիգրան Ղարաբաղցյանը խփեց փոփանքի գոլը։ Ուլիսը հաղթեց 3-1 հաշվով եւ շարունակում է մրցավազքը առաջնության բարձր տեղերի համար։ Մի կայծ գրած խոշոր աշով պարտությունից հետո Շիրակը երևում է դեռ երկար ուշքի չի գա, թեև դա շատ անցանկալի է։ Համանման իրավիճակում էր հայտնվել նաև բարձրագույն խմբի նորեկ Իմպուլսը, որը կրել էր 4 անընդմեջ պարտություն։ Այլ կերպ ասած, մրցակիցները խաղից առաջ հոգեբանորեն հայտնվել էին գրեթե նույն իրավիճակում, իսկ խաղից հետո այդ վիճակից դուրս եկան տարբեր կերպ։ Տարբեր, քանի որ նոր գլխավոր մարզիչ Արմեն Գյուլբուդաղյանցի սաները հասան հաղթանակի եւ կփորձեն առաջիկա հանդիպումներում կարգավորել մրցաշարային գործերը։ Տեղեկացնեմ, որ հանդիպման ելքը վճռած միակ գոլը հեղինակեց Ջուլիանոն։